Ժամանակն է խոսել միայն ճշտից։ Ժողովուրդը պետք է իմանա ամեն ինչ։ Պետրոս Սողոմոնյան։ Պետրոս Սողոմոնյանը գրում է. Ժամանակն է խոսել միայն ճշտից։ Ժողովուրդը պետք է իմանա ամեն ինչ ու խորհուրդ կտա մեր իշխանավորներին պարզ խոսել անձերի մասին, ովքեր վնաս են պատճառել մեր երկրին, հոգուտ օտար երկրների, իմ հայ ազգ, մեր երկրի վտանգը Ծառուկյանից է գալիս։ Նրա մեկ խոսքը ու խուժանը հետ կանգնեց, ուրեմն եթե ուզում ենք ունենալ նորմալ զարգացող երկիր, չենք ցանկանում պատերազմներ, չենք ցանկանում, որ մեր երկրի թալանողները սնկի նման աճեն, հարկավոր է ձերբազատվել Ծառուկյանի նման թալանչիներից, նրանք տեղ չպետք է ունենան երկրի կառավարման և ոչ մի ուղակում մեկ անգամ մի վաճառվեք, մեկ անգամ փորձեք դուրս գալ այդ ստրկամիտ կարգավիճակից և կտեսնեք, որ երկիրը երկիր կդառնա ու ժողովուրդն էլ կսկսի շնչել լիակատարտ հոգերով, հերիք է բամբակով ջուր խմեք, իսկ Ծառուկյանի նմանները խնդան ձեր վրա 1 կիլոգրամ բրինձ ու ձեթ ձեր վրա շպրտելով ազգին կապած շանտեղ են դրել ժողովուրդ։ Ես դեռ 2018 թվականին եմ գրառում արել, Ծառուկյանը մնաց մեր երկրին սպառնացող վտանգը չմարեց, օրինակ բերեցի Վրաստանի Իվանիշվիլին, նրան էլ Սահակաշվիլին թողեց ու բոլորս տեսանք ինչ կատարվեց Վրաստանի հետ, Ռուսաստանը մասնատեց Վրաստանը, նույնը կատարվեց մեզ հետ, Ռուսաստանը խլեց մեզնից այն ինչ խլեց ու որ ամենաթանկը խլեց մեր երիտասարդ ամենահզոր երիտասարդների կյանքը։ Ծառուկյանի կապը Ռուսաստանի հետ անմիջական է ու ով չնկատեց դա պատերազմից առաջ, նա միամիտ է, փորձեցին նրան փակել, փակեցին, բայց գործն արդեն արված էր, պատերազմը սկսվեց, որովհետև Ռուսաստանի նույնիսկ Ծառուկյանը տեղեկացրեց, որ ժողովուրդը իր ազատությունից չի հրաժարվում, սամանրուք է, որ ժողովուրդը պետք է հասկանա, շարունակելով Վրաստանի Իվանաշվիլիի թեման ասեմ, որ Իվանաշվիլին երկար տարիներ անց գիտակցեց իր թույլ տված սխալները և իր ամբողջ աշխատած գումարները վերադարձրեց երկրին։ Չեմ ասի, թե այդ գումարները չեն օգնի երկրին, բայց կասեի, որ տված վնասը դրանով չես գնի ու չես վերադարձնի զինվոր երիտասարդների կյանքը, սա է նշանակում ծառայել օտար երկրին։ Մի գեղեցիկ օր օտարը քեզ մորթում է, իսկ դու չես կարողանում անել ոչինչ, որովհետև ժամանակին դու ինքդ ես նրան այդ իրավունքը նվիրել։ Հարգելի հայ ժողովուրդ, Ծառուկյանի հանդեպ ես չունեմ ոչինչ, նրա տեսակին ուղղակի չպետք է թույլ տալ կառավարման շրջանակներ։ Խնդրեմ, թող զբաղվի բիզնեսներով, վճարի պետական հարկեր եւ բարգավաճի, բայց արածների համար պատասխան տալ պետք է դատարանի առաջ, այն դատարանի, որի համար ամեն մի հայ ուղղակի երազ ասում է, անմիջապես դիմում եմ Գագիկ Ծառուկյանին։ Պարոն Ծառուկյան, պետք չէ թալանված աղքատ ժողովրդին եղ ու բրինջ, ժողովրդին աշխատանք է պետք։ Երկրի միլիարդները գույքերի մեքենաների պալատների վերածելով երկիրը երբեք չի զարգանա, Էմիրատներից այդքան շեյխերի հետ հանդիպեցին, բայց այդպես էլ չհասկացաք, որ Էմիրատներում ամեն մի դրամը աշխատում է երկրի համար։ Մտածեք, հայավարի ու հայի խելքով այսօր Արցախը խլեցին մեզնից, վաղը Հայաստանը կխլեն մեր ձեռքից, ձեր օգուտը որն է դրանից, կխլեն ու կսկսեն ձեզնից, ձեզ էլ կուլակաթափ կանեն ու դու ծպտուն անգամ նույնիսկ չես կարահանես, որովհետև դու գիտես քո հարստացման ծագումնաբանությունը։ Գագիկ Ծառուկյան, ժողովուրդը պատրաստ է երկրի համար աշխատել, իսկ դուք պատրաստ եք, եթե պատրաստ եք, ուրեմն հրաժարվեք ձեր կուսակցությունից, լույս արեք այն, ձեր կուսակցությունը մեր ժողովրդին միայն ստրկության է տարել եւ արտագաղթի։ Բոլորս գիտենք ձեր կուսակցության ծագումնաբանությունը, բոլորս գիտենք, որ նույնիսկ թալանելը հեշտ գործ չի եւ թալանն էլ ռիսկերի հետ կապված աշխատանք է, բայց բոլորս պետք է գիտակցենք, որ մեզ պետք է ունենանք մեր երկիրը, մեր հողը, որտեղ որ հազարավոր տարիներ պետք է պահպանվեն մեր աճյունները։ Ալեքսանդր Ալեքսանյանն իր Facebook-յան էջում կարևոր գրառում է կատարել. Ինձ հա ասում են, վերջերս մենակ Նիկոլին ու Նիկոլականներին ես բանասում, աչքի ժամանակը եկել է, որ Սերժա Ռոբերտականներին մի երկու բառ ասեմ։ Ուրեմն այս հնագույն գեղեցկության մասին վերջերս մի քանի անգամ հարցրեցին կոմենտներում, չիմացա ով է, հետո սկսեցին եթերներ ուղարկել, բայց չէին նայում, օրական 100 բան էին ուղարկում, որ մեկը նայեմ։ Նոր Instagram-ում բլոգեր Էդմոնի էջի վրա միամից սրա թրաշի ելույթը տեսա։ Լավ ասեցի, մի հատ տենամ սրա էջում ինչ կա, չկա, մտա տեսա ու լավ էր, չտենայի։ Այս հնագույն գեղեցկությունը դոշերը փռել է էկրանին, շրթունքները չտեսիպես լցրել է, տատուն խփել է դոշին ու ներքնազգեստով իրա եղած շեղածը ցույց է տալիս որպես եղած ու մի հատ էլ հայ տղամարդկանց նվաստացնելու փորձեր է անում։ Լավ, բա քննադատելն ի՞նչ։ Ասում է, թրաշով մարդիկ գոմիկ են։ Լավ է տել հեչ, մեկ էլ տենամ էջի վրա Պուտինի նկարն է դրել պաչիկներով, մեկ էլ տենամ Սերժին ու Ռոբերտին հոչի գովում, հոչի գովում։ Ուրիշ եթերներ էլ չնայեցի, արդեն պարզ էր ով է, ինչ է, ու սրան նայում են նաև թուրքերը, թուրքերը նայում են, թե ոնց է փորձում սեփական ազգի տղամարդկանց նվաստացնել։ Ուրեմն ասեմ քեզ, սիրելի Արիանա, դու խայտառակ ես անում հայ կնոջ կերպարը կամ հայ տղամարդու կերպարը, դու սկի ծախված էլ չես հներին, չեմ կարծում, որ հները հակագովազդի համար վճարեն, դու ուղակի կլասիկ անարակ կինես, ով երազում է հաջողակ տղամարդկանց մասին, բայց կյանքի կեսն անցել է տենց էլ մեկը չի կպել իր անարակության պատճառով։ Նիկոլին ասում ես դավաճան, բայց դու էլ պակասը չես, քոպես հայ կինը ազգի պատիվը ոչ պակասա գցում։ Եթե հույս ունես, որ Սերժը կամ Ռոբերտը կարող է հետ գանու որպես շնորհակալություն քո տատուն շոշափեն, պետք է ասեմ, որ իզուր ես տանջվում, ոչ Սերժը, ոչ էլ Ռոբերտը հետ չեն գալու, դա բացառված է, նրանք սպառված քաղաքական գործիչներ են, եթե ուշադրության կարիք ունես, շատ քո տղամարդիկ քեզ
չեն բավարարում, խորհուրդ կտամ ցանոթությունների կայքերում գրանցվես, լիքը քո մակարդակի թրաշված մարդ կգտնես։ Հա, իմիջայլոց, ես ապրում եմ Մոսկվայում, որ հանկարծ քո բերանը լեզու դնող թրաշված տղամարդիկ կուզան հետս հանդիպել, անպայման տեղյակ կպահես, մենք թրաշով գոմիկներս քեզ հաճույքով կդիմավորենք, իսկ հիմա ավելի լուրջ, չափերդ ճանաչի, ու էլ չհամարցակվես այդ տղամարդու անունը գետնով տալ։ Լավ կլինի ներողություն խնդրես, չնայած այդքան խելք ու թասիբ որ ունենայր, անիմաստ չէր խոսի։ Նա Ստեփանակերտի վրա պայրատարներ են հայտնվել, ու ասել են բառից գունի իմաստով։ Շրջափակման մեջ գցելով, հետո մարտակեր, ներն եղել, նա նույնիսկ իր կաբինետում նստած, ասել նույնիսկ գոռացել եմ, ասել ինչ որ բան չունեմ, որ գոնե մարդ, հենց մարդ կա չկա այդ երկրորդն է։ Հետո ես որ իրան դիմացել եմ, որ մեզ ես նա բերի վեցին շուշու եմ եղել, այնտեղ իրավորվել եմ, ես այնպես սպառողի վրա։ Բայց միչեմ է, հիմա եթե ուշադրություն դարձնեք, ասենք իրավորվում եմ բերի բոլոր ազգի։ Այդ ինքա վրա զանգը ստացել, գնացել ենք առաջիկից, չենք հասցրել, իբր բանանք տես, եթե վիրավորվան է, դվախ տարդեն ես մի առիկ սետ հոսպիտալ ճանապարին տանդիպեց։ Նախ ուզում եմ ասեմ, որ մենք գնացինք, ընդեղ տակը։ Մերա։ Հա, տոմայի ավտոն է բեն։ Հա, բարակ ավիս, իսկ կարգ ստացել եք, ես արմացել եք, երում ես ասել, ես չին ես կարոսում անար, հետենց չվերսեց է, բաց եմ կերտաս իրավելով այդ բոտը։ Հրանքեր հետո շրջապակում, չորսոր, չորսինքով կտրված ենք եղել։ Հա տասն ես պասվի, որտև է լավերը մի քիչ մկանային այլ, մկանների հետ։ Հանկային նա ներքին օրգան ամենուր ամենուր չէ, մենք կարնակ ինչ ասես ասենք, բայց պտի մեր տարիքի մասին մտածենք, թե չէ։ Դե հա, դա սուղեցին ու իրար հետ, ինձ կներեք ես գնամ, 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 ինձ դու գիր, ու այսօր ես մարդիկ, եկել են հոխորտում են, այսօր ես մարդկանց ասում ենք շատ լավ, մարդկանց չենք ասում, ասում ենք մեղքը մերնա մեզ պիտի դատի ժողովուրդը, իրանք ասում են չէ, թողեք մենք լինենք իշխանություն, մենք կանենք ընտրություն, որ ժողովրդին կալունաներով կներեք բանանեն, քշեն դեպի ընտրական տեղամաս, թուն չենք տալու դա, իշխանությունը ժողովրդինն է, ժողովուրդը կորոշի, թե ով լինի իշխանություն, ով չլինի իշխանություն։ Մի հատ էլ ինձ բան են անում, խորհուրդ են տալիս, ասում են, բան, երաշխիքներ ապահովենք, ուրիշ երկրում ապաստան գնաստացի, ուրիշ երկրում դուք գնացեք ապաստան ստացեք, այդ դուք եք, որ ձեր ամբողջ կյանքը մտածել եք, թե վերջում որ երկիր եք փախնելու, դրա համար եք Եվրոպայի մայրաքաղաքների կեսում բնակարաններ ու հյուրանոցներ ձեռք բերել, շվեցարական բանկերում միլիոններ կուտակել, որ ձեր փախուստը ապահովի։ Ես կներեք ոչ փախչելու ցանկություն ունեմ, ոչ կարիք ունեմ, ոչ էլ կներեք նույնիսկ փող ունեմ, ոչ էլ նույնիսկ հասցեր ունեմ, իմ փախնելու տեղը Ուջանն ու Օհանավաննա, իմ փախնելու տեղը Երևաննա, իմ փախնելու տեղը Հայաստանի Հանրապետությունննա, ես հետախուզման մեջ եմ եղել, չեմ փախել Հայաստանի Հանրապետությունից, ես ժողովրդի առաջ պատասխան ունեմ տալու, եւ այդ ժողովրդի առաջ պատասխանը կտամ, եւ էլի ու էլի ասում եմ, թող մեր ժողովուրդը որոշի, որ ինձ պետք է գնդակահարել, ես այդ գնդակահարության պատի տակ խոնարհ կանգնելու եմ, հանուն նրա, որ պարտությունը իմը լինի, հաղթանակը ձերը։ Մեր այստեղ